Եթե մարդու մոտ ինչ-որ բան չի ստացվում, նա պետք է ընդունի եւ հեռանա։ Դա վերաբերվում է եւ մեր կառավարությանը, եւ մեր ընդդիմության որոշ ղեկավարներին։ Ես բոլորին ի նկատի չունեմ, որոշ մարդիկ, ովքեր մի քանի անգամ փորձել են ինչ-որ բան անել եւ իրանց մոտ չի ստացվում, պետք է գնան։ Եթե ես լինեմ Հայաստանի ֆուտբոլի թիմի մարզիչը եւ իմ թիմը 2-3 անգամ 9-0, 10-0, 12-0 պարտվի, ես պետք է ընդունեմ, որ ես ֆուտբոլի մարզիչ այդքան էլ չեմ կարող լինել եւ ինչ որ ուրիշ բանով զբաղվել, օրինակ քաղաքագիտությամբ։ Մեր մոտ բոլորը քաղաքագետ են, գիտեք, շատ ավելի հեշտ է դառնալ քաղաքագետ, առավոտվանից փողկապ կապել եւ դուք ավտոմատիկորեն դառնում եք բան, դոկտոր քաղաքական գիտությունների։ Այն էլ ինչ որ օրենք են ընդունել հիմա, որ կարծեմ բոլոր թեկնածուները դալեր են դոկտոր, բոլոր առաջի դասարանցիները դառել են 10-րդ դասարանի աշակերտներ, ինչ որ բաներ են, օրենքներ են ընդունում, դա էլ է ձև իհարկե։ Բայց սովորաբար, եթե մարդու մոտ ինչ-որ բան չի ստացվում, նա պետք է հեռանա։